Հեսամ տա ասատույի տեղ ես դրել, հա? Այդ ինչ կապ ունի։ Լևոնը առանց ինձ տեղյակ պահելու չէր գնա։ Ու բացի այդ ինքը խոստացել էր, որ ներկա կլինի։ Ու բացի այդ ինքը հաստատ ինձ քո հետ մենակ չէր թողնի։ Իսկ ինձ թվում է, որ իր համար մեկ է։ Իսկ ինձ թվում է, որ դու ընդամենը նախանձում ես գիտես։ Ես նախանձում եմ։ Ինձ Լևոնին ու մասին ենք խոսում, Մաքս։ Նենց աբսուրդ բան ես ասում, որ դաժե չեմ ուզում հետ։ Բայց հանկուտ խորքում գիտես, որ ճիշտ է։ Արի իմ հոգու խորքերը հանգիստում եք, թե չէ դու կգորես իմ սև հոգու խորքերը։ Ես ընդամենը քո հետ ժամանակ եմ գործում։ Ինքս սկսածում Լևոնին կտեսնեմ դու։ Մտածե՞ դրա մասին։ Կարո՞ղ ես եկա դուրը բացվի ու դու չտենաս։ Ոնտակտ։ Հետ արդեն այսօր ասել ես։ Ապուշ։ Հիմար։ Մակարդակ։
Ճիշտ է, չէ՞։ Չի պատասխանում։ Տարօրինակ է։ Դե նմաս որ իր համար ամեն ինչ մեկ է։ Չելարես անունը ժամանակ եմ կորցնում, ավելևա գնամ։ Սպասի։ Հաստատ։ Բաղա մի Սոնային պետքա պատմենք ես, որ ինչ ենք արել։ Ահը, կակրաս կպատմես։ Մաքս, նստի։ Նստի։ Ես ու դու կպարապենք հիմա։ Բայց վաղը ոչ մեկ չի իմանա, որ այսօր Լևոնը ներկա չի եղել։ Ես խաբել չեմ սիրում, չեմ կարա խաբեմ։ Իսկ դու ուղակի կլրես, չես խաբի, այդքան բան։ Ձեմ պաչը։ Լսի, քո նմաններից ամենին սպասում եմ, պարզա։ Լսի, չէի ֆայմ էլ, որ դու իմ ճաշակով չես։ Նայ, հեն որ երբ ես ծանկություն կունենամ կեզ պաչելու, կգնամ կկախվեմ։ Լսի, չապերը դանցնում ես արդե։ Հեն որ երբ ես իմ չապերը անցնեմ, դու կգնաս կկախվես։ Ես խոստանում եմ։ Խոստանում եմ, որ Մաքսին ամեն ինչ պատմել է։ Ահա, պատմի։ Պատմի, թե դասերից հետո իմ հետ ստեղ մենակ ես մնացել, պատմի, թե ինչ կեղտոտ մտքեր ես ունեցել իմ հետ կապված։ Ինչ օբուշ ես։ Այ այդ մի արծու հետը դանաձայն չէ։ Լսի, հերիք ավել բակաս խոսաս, դրա տեղը դուռը բացի։ Հա, ճիշտ ես, հեսա բաց։ Ոայ, չի բացվում, ինչի՞։ Աստվածին, ինչի, ինչի ես հենց այստեղ փակված պիտի մնայ ու սրա հետ։ Սա քո աղոթքների պատասխանն է, զավակս։ Հանգստացի Սառա, հանգստացի այս ուղղակի վատ երազա։ Բզեմ զարթնես։ Բարի որսորդը, հիմա կգամ քեզ կազատեմ, կարմիր գլխարկ։ Նայ, պատկերացրա դու կարմիր գլխարկն ես, ես է գայլն եմ, եկ էլ տատիկիդ կերել եմ, հիմա սպասում եմ սովածանամ, որ քեզ ուտեմ։ Չէ, Սառա ջան, չէ, չէ, դու ես առանցանքի չես լսում, ամեն ինչ լավ լինելը, չէ, հանգիստ, չէ։ Երեք ես կոպիտ խոսեցի հետը։ Ես պետք ակատուրք խոսեի, դու իսկապես մեղավոր չես։ Ես ավելի հանգիստ պետք է խոսեի։ Ուղղակի ասա ներիր, բարդ չի։ Կներես, կներես ուղղակի ամեն ինչ խառնվել է իրար տանը գործարան մի խոսքով։ Արտում, երեկ են մարդը, որ եկավ քեզ մոտ, երբ ես ընտեղ էի, ով ա դա։
Լևոնի համար էր եկել, չէ՞ այդ մարդը։ Հա։ Արտուր, ով այդ մարդը, ավելի շուտ։ Լևոն Նովա։ Համար ես արդեն ասել եմ, թե ով այդ տղան։ Ես առավոտյան նկատեցի, ավելի շուտ։ Ավելի շուտ էի նկատել, ուղղակի է, իրար… Իսկ ինչ նկատեցիր, լավ։ Լևոն Տեր Գրիգորյանը, դուք նույն ազգանուն ունեք, ինչ կապ կա արդյոք։ Զուգադիպությունն է դա, ուղղակի։ Ինձ երեխայի տեղ ես դնում, հա՞։ Չես վստահում։ Պաստորեն, չես վստահում։ Չէ, ուղղակի ուզում եմ հասկանամ, թե քո մտքով ինչ է անցնում։ Չգիտեմ։ Բայց դու ինչ-որ եզրակացություն ունես, չէ՞, իմ արդեն։ Ունեմ։ Ու։ Նա, արի ենթադրությունները մի կողմ դնենք։ Չէ, գիտես, ես ուղղակի ուզում եմ հասկանամ, թե դու ինչ ես մտածում, ինչ ես մտածում իմ մասին։ Դե ես մտածում էի, հնարավոր է կա մի բան, որ ուզում ես թաքցնել, ուղղակի կթաքցնեիր, թե չէ, չգիտեմ, վերջ չգիտեմ, չգիտեմ։ Մարի, արի հանգիստ խոսենք, դու ինքդ ասեցիր, երեխա չես, ասա մտքինդ ասա, սարեց ձորեր մի ընկի։ Դե, մտածեցի ասենք, հնարավոր է Լևոնը քո տղանը, ինչ-որ մեկից ազգանունը տվել ես, հոգես տանում իր մասին, բայց ասենք չես ուզում, որ որևէ մեկն իմանա, չես բարձրաձայնում։ Այս։ Չէ ինչ։ Պաստորան երեխաները շփում է, քո երևակայությունը զարգացրել է։ Պարզ այդպես չի։ Չէ, այդպես չի։ Մարի, ես երկու տղա ունեմ, Դավիթն ու Մաքսը, ուրիշ երեխաներ չունեմ, ու արի էլ չանդրադառնանք այս թեմային, լավ։ Հասկացա։ Մարի, քո կասկածները սխալ են, հիմա էլ մի փորփրի, իսկ ազգանուն է զուգադիպությունը, արի ես թեմայի մասին էլ չխոսենք, լավ։ Վերականգնեցիր տղային։ Այսօր եկել էր։ Ապրես, շնորհակալ եմ։ Իսկապես արի չխոսենք այս թեմայի մասին, հա՞։ Ես չեմ ուզում կռվենք։ Հա՞։ Դու նվաճարում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Այստեղ էլ ամեն գիշեր բարի շում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամամարացի են, հանել ենք, հետներս ենք, տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում է։ Նորից զանգում եմ, ոնց մոռացա վերադարձնեմ, պատասխանելն էլ ճիշտ չի, լավ վաղը կտամրանեն իրեն։
արել։ Ինչ եմ արել։ Մաքս 1000 անգամ բացատրեցի։ Ժամանակաձևերը չես տարբերու։ Սկսվեց։ Ինչ սկսվեց։ Որ բացատրում էին ինձ խելացի դեմքով էր ինձ նայում ու գլուխը տմտմբացում էին, իստված հասկացար։ Ուզում ես միանգամից մի դասով վերջացնես ու վերջ, հա։ Հա, դու էլ ուզում ես ամեն օր գանք ստեղ նստենք, հա։ Հա, խիչը որ։ Ինչ վատ ենք նստած։ Մաքս, դու նորմալ ես։ Ինչ վատ ենք նստած։ Այսօր առավոտը քիչ էր մնում սպանեիր։ Այդ թեման արդեն փակ է։ Կարող էիր, չէ՞, տանախ խոսել այդ մասին։ Դու առավոտը նես շուտ ես նես դուրս գալիս, որ քեզ բռնացնել չի լինում։ Իսկ որ տուն ես գնում, դուրս չես գալի քո սենյակից, մանավանդ որ ես տանն եմ։ Որովհետև դեմքդ չեմ ուզում տեսնել։ Բա ո՞նց խոսայի քո այդ տանը։ Լավ էլ, արի չվիճենք։ Ակրաս մենակ ենք ու կարանք իրար լավ հասկանանք։ Լսի դու լրիվ հոգեկան ես։ Մաքս գներ ես։ Ես առանց հասկանալու ասացի Մաքս գներ ես։ Դասը վերջացնենք, ես զայլը չկա։ Մաքս, խնդրում եմ գներ, ես ասացի առանց հասկանալու ասացի, ես չէի ուզում, իրոք չէի ուզում։ Ասես իմաստը որն էր խփելու։ Մտածի։ Մազերը չեմ փչացրել։ Ուղեղիդ հարցում էլ ի սկզբանե անհանգստանալու բան չունեիր։ Արածիդ իմաստը որն էր ասես։ Քո արածի իմաստը որն էր։ Իմ։ Ես ինչ արեցի։ Կանգնացեի տվի գլխիս։ Հիստերիկ։ Մաքս, ինչ ես ուզում։ Ես ընդհանրապես քեզ չեմ հասկանում, ինչքան տարօրինակ կարելի է լինել։ Նախ ձեր տանը ասում ես, որ ես բոմժ եմ ու չգիտես որտեղից եմ հայտնվել։ Դպրոցին բակում քիչ ամնում սպանես։ Էլ չեմ ասում, որ դպրոցում առիթը բաց չես թողնում ինձ վատրության մեջ դնելու ու ձեռք առնելու։ Իսկ երբ որ մենակ ենք մնում, լրիվ ուրիշ տարօրինակ ես։ Ես չեմ հասկանում այսքան Մաքսերից իրական Մաքսը ո՞րն է։ Ու գիտես ինչ։ Ես չեմ խնդրել, որ ինձ ձեր տուն բերեն։ Ես չեմ խնդրել, որ ինձ տեղավորեն ես դպրոց սովորելու։ Ես կարող եմ անկատանել ապրել։ Այսքան ամիս ապրել եմ, ելի կապրեի, ոչ մի խնդիր։ Դու անկատանն ես ապրել։ Ես չգիտեի, որ դու անկատան ես ապրել։ Բա ինչ կես թվում այն երեխեք, ովքեր ծնողներ չունեն, պալատներում են ապրում։ Մաքս, ես իրոք քեզ չեմ հասկանում։ Ես ես քո փոփոխական պահվածքն ընդհանրապես չեմ հասկանում։ Ես
ես ընդամենը ուզում եմ, որ ինձ հանգիստ թողնես։ Որովհետև ես ամենը իմ համար չափազանց է։ Էլեն, սպասի։ Արում ես տեղա։ Ինչ արում։ Էն։ Արոյան Արամը, դու իրան լավ ես ճանաչում։ Ինձ էլ առաջին անգամ չես տեսնում, գիտես, որ գիտենք իրար։ Ես պրոբլեմներ չեմ ունեմ։ Դե եթե չես ուզում, ասա իմանամ որտեղ է։ Ամենայն դեպս չգիտեմ։ Չգիտեմ ուր է, չիմանամ։ Ամենօրա գալիս ես այդտեղ։ Եթե դու ինձ ճանաչում ես, զանգի իմացի։ Լսի, դժվար է պատասխանելը։ Ասացի արդեն, պրոբլեմներ չեմ ուզում։ Ոչ պակ չի ընտրում իմ ասացները լուրջ։ Օքեյ։ Էլ է սպասը։ Էլ է։ Հա։ Ես չէի ուզում որ։ Մաքս, խնդրում եմ քեզ, պետք չի։ Ինչը պետք չի։ Հիմա էլ պետք չի ուրիշ տեսակ լինի։ Մենակ թե չասես, հա, խնդրում եմ, որ չէիր ուզում ինձ նեղացնել ու հիմա ուզում ես ինձ տուն տանես։ Որ չէի ուզում նեղացնել, չասեմ։ Մաքս, որովհետև վաղը կամ ինչի վաղը, հենց այսօր երեկոյան, երբ որ գնանք տուն, դու քեզ նորից նենց ես պահելու, որ նորից զզվեմ քեզանից։ Նորից քի զզվում էիր։ Հա։ Իմիջալից ես վերջերս դա ինձ շատ հաճախ այցելող զգացողություն է։ Ես այնքան էլ վատը չեմ իշքան, որ քեզ տվում եմ։ Ինձ չի թվում, Մաքս։ Ես ուղակի դատողություններ եմ անում քո քայլերից։ Հիմա ես չես թողելու քեզ տուն տանը։ Նույն ուղությամբ ենք գետում ու մեզ ոչ մեկը չի տենալու։ Շնորհակալություն։ Ես ինքս կգա։ Ես ինչ ես անում ստե։ Այդ Սառային եմ սպասում։ Չհասկացա, Սառան պիտի արդեն վաղուց տունը լիներ։ Չէ, նա դպրոցում է։ Ոնց դպրոցում է։ Բայց ես տեսա ոնց մոտի կացավ ավտոին։ Ինչ որ բան էր մոռացել, ինձ ասեց սպասի, ինքն էր մտավ։ Երբ։ Մի երկու ժամ առաջ։ Ու ինչ էր մոռացել։ Ոնց որ թե գիրք էր, ընկերուն ասեց տանեմ գրադարան տամ գամ։ Գրադարա։ Հա։ Սումքեն մեքենայի մեջ է թողել։ Սառա, ասա հեռախոս այդ մոտ է պահի, էլի։ Ինչ որ բան է եղել, պետք է զանգեմ հորը։ Չէ, պետք չի։ Տնաշեն տենում ես երկու ժամ գնացելա չկա, միա չես պահվում, գնաց, դնաս կարող է բան է եղել։ Հա, ինձ ասաց սպասի, ես էլ սպասում եմ, դպրոցը էլ ինչ պետք է լինի։ Երանի քեզ։ Ինչ որ բան է եղել, լուրջ, զանգեմ հորը։ Չէ, պետք չի, հեսա կգամ։ Լավ։ Հաղացում ես։ Չէ,
Ոնց չէ, բայց ի՞նչ ջրհեղ եղա։ Գնի սուս մնա։ Ասի ինչի ես լացում։ Ինչա դրանից փոխվել։ Ոչինչ մանգ գանք գտնեմ։ Թե տապուշ վարորդ ինչի ներս չի գալիս։ Կամ զանգի մերոս։ Շոֆերի տետես։ Երև իմ ավտոյի մեջ քնելա։ Հանգստան մա քեզանիտ։ Երև դրան այնքան է ցես խանութից են խանութ քաշտվե, որ դաժ ուրախա որ կորերես։ Եսի դու ի վիճակի ես գոնը մի քիչ իմ սրտով գնաս, հա մի քիչ։ Դու ում սրտով ես գնա, որ ես քո սրտով գնամ։ Համար ճիշտ եմ ասում, ինչի ես նեղում։ Երևի նստում ես ավտոն ու ասում ես քշի իմը Պրոսպեկտ, հետո Սայատնովա, հետո Աբովյան քշի, հետո Բարեկամություն ու տենց ամեն խանութում 5 ժամ ֆռում ես, վերջում մի հատ աշկինակ առած դուրս ես գալիս։ Հիմա տենց չի։ Գնում ես մոլ ու այնտեղ ամեն ինչ կա ու շատ հարմար է։ Լուրջ, տենց հարմար է։ Հա։ Շատ հարմար է իրոք։ Դե լավ միլացի, վերջացրու։ Հեսա կզարտնի կջոգի, որ երկու ժամա չկաս ներս կգա։ Բա որ չկա։ Բա որ տենց սպասի։ Դե եթե տենց երկար սպասեց, խոստանում եմ, պատուհանը կջարդեմ ու իրար հետ դուրս կգանք։ Շատ բարձր չի։ Ինչ, դու պատուհանը ջարդես։ Լսի, հեզ ավելի շուտ կհավատնամ, որ դու գայել ես ու ինձ պիտի ուտես, կան դու պատուհանը ջարդես։ Պատուհանը ջարդեմ։ Հա։ Հա։ Դու ինձ լավ չգիտես։ Որ զանգեցիր, այդպես էլ հասկացա, որ լինի հետ կապված ինչ-որ բան պատահել։ Չգիտեմ էլ ինչ ասեմ։ Եթե աննկատ մենակով դուրս է եկել տնից, ուրեմն դա կարա նորից կրկնվի ու այդ ժամանակ Աստված գիտի, թե ինչ կլինի։ Ախր ես վաղուց է ասում, բերեք ինձ մոտ, ստացիոնալ կպարկի, բուժում կստանա։ Բայց դու ասում էիր, որ այդ հիվանդությունը չի բուժվում։ Խնդիրը չի վերանա, բայց դե չէ խորանա, հասկանում ես։ Բայց դրա մասին ոչ ոք պետք է չիմանա։ Բոլորը գիտեն, որ Դավիթ հետ Լիլին դուրս է եկել երկրից։ Պարզ է, դու կարող ես հանգիստ լինել։ Մենք նրան այստեղ ուրիշ անվանտանք կգրանցենք։ Բայց լավ կլինի այստեղ իր համար։ Արտո ջան, իմ հսկողության տակ առնելու, ուրիշ ինչ ասեմ։ Շնորհակալ եմ Արշակ ջան։ Երբ ես ուզում գամ, ես երկու հոգու հետ կգամ, ուրիշ մարդ չլինի։ Երեկոյան ժամին։ Ինչ կնարավոր է աննկատ արվի։ Դե հասկանում ես, հարևաններ, բան։ Հասկանում։ Բայց այսօր պետք չի գալ։ Տղայիս հետ խոսեմ մի հատ, բացատրեմ ամեն ինչ։ Դեռ լեմա։ Դե չեմ փորձելու, համոզեմ։ Բայց եթե չհամաձայնվի, կմտածեմ մի բան, կուղարկեմ տնից։ Դուք այդ ժամանակ երկուսով կգաք ու կտանեք։ Բարոժա։ Լավ, ոնց կասես, այնպես էլ կանենք։ Դու մենակ ինձ զանգի, ես կգամ։ Ապրես, աշխա։ Մի բան չխմենք։
Շատ լավ ոցեր եմ։ Կարելի է։ Ինձ համար միևնույնն է, ապակի եք ջարդել, հասկանում եք։ Դու հասկանում ես, որ դուռը մեր վրա փակել էին։ Ես չգիտեի ներսում եք, այս ժամին դպրոցում մարդ չկա։ Ինչ էիք անում դպրոցում։ Պարապմունք կար, մարդ էինք սպասում։ Դասերը վերջացա, պետք է գնայիք տուն։ Կաֆեա, ինչա մարդ էինք սպասում։ Մի րոպե, դուք եք մեզ վրա դուռը փակել, մի բան էլ դուք եք մունատ գալիս։ Սառա մի խառնվի, հա։ Լսի, դու կարող ես մեկ էլ առավոտյան գայր այդ դուռը բացեր, մենք պետք է սաղ գիշերը տնստեինք։ Չէր, լի մեկին զանգեի, գար տեղեկացներ։ Հեռախոս չկար մոտներս։ Էդ էլ իմ պրոբլեմն է, ապակին ջարդել եք, էդ իմ վրա որ չպետի մնա։ Բայց դուք եք մեղավոր։ Աղջիկ ջան, հիմա ինչ ուզում ես ասա։ Ապակին կոտրել է այս տղեն էլ պետի պատասխանտա։ Բայց ախր… Ծառա կարա սուս մնաս։ Հիմա գնացեք տներով, եկուս տնորերի մոտ կխոսան։ Բայց մի րոպե, չէ… Դա, Վարիսա, աղը տնորերի հետ կխոսան, ես հայրեն չմի։ Ապրը սաղ տոչներ։ Ես ինձ սարկի գրխիս այդ տարաճան։ Ես կլուծեմ ես հարցը, ըգի Սառա պետքա չի մնա այս ամեն ինչի մասին։ Սիրածը սա աղջիկն է, ես էլ չգիտեի, որ ինքը վերևում է։ Դա, ըգի անունս չտա սիրան։ Իմ համար մեկը, պատվանը ես չեմ սարքել։ Խնդիր չկա, ինչ որ պետքա ես կանեմ, հողի հարցն է կլուծեմ։ Դա, ըգի իմ անունը չտա սիրան, ուտելի եմ ասում։ Չեմ տա։ Դա։ Տունը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Այստեղ էլ ամեն գիշեր բարի շում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամա մարացի են, հանել ենք հետներս ենք, տանեմ։ Կերամա մարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամա մարացին, վայելեք։ Առնում եմ, առնում եմ, առնում եմ, առնում Ինչ ալինելու։ Չգիտեմ։ Լավագույն դեպքում էլի կհեռացնեն ինձ այս դպրոցից։ Իսկ վատագույն դեպքում։ Եսիմ, դու կիմանաս ինչ պատժամիջոցներ կան ստե։ Դե ես մտածում եմ, որ պետք է ջարդած ապակու գումարը տանք, այսինքն ես կվճարեմ։ Ինչ։ Հեչ։ Մի հատ մարոժնի էլ կառնես ուտեմ։ Ինչ։ Հեչ, ասում եմ էլ ինչ կառնես իմ համար։ Փող շատ ունես, չէ՞։ Վայ, Լևոն, ես այդ նկատի չունեմ, ես նկատի չունեի, որ… Որ ինչ, որ ես էլ չեմ կարող իմ ջարդած ապակու փողը տամ։ Չէ, ես նկատի ունեմ, որ ես քո հետ ընտեղ եմ եղել ու իմ համար ես դու այդ ապակին ջարդել։ Քո համար։ Ես քո համար մատս էլ չէի շարժի։ Ուղղակի գործի եմ դրա համար, պետքա չուշանամ։ Գիտես ինչ կա։ Ճիշտ ես ասում, արա ինչ ուզում ես։ Կանեմ ինչ ուզում եմ։ Լիզա, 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 ուր այս երեխան չեմ ասկանում, ասես տանն եմ իրեն հայրում, այս ինչ աղջիկա, ոյ Լիզա, ոյ, ոյ, ոյ,
Լսի գժվել ես? Դու մտածեցիր ես քեզ եմ պատճեմ։ Լսի, քո նմաններից ամեն ինչ սպասում եմ, պարզա։ Լսի, չէի ֆայմել, որ դու իմ ճաշակով չես։ Նայ, հեն որ երբ ես ցանկություն կունենամ քեզ պատճելու, կգնամ կկախվեմ։ Հիմար, ընտեղ նա իրան դրել։ Հալո։ Կյանք ես, ոնց ես։ Լավ, դու։ Լավ, նորմալ, ինչ կա, ինչ ասեմ։ Ինչպես միշտ, դաս։ Լավ, լավ, ինչ կա։ Բախես ես կան ուշքցե դասերդ։ Դե ես իմ, սենց տացվեց։ Հո բան չի եղել։ Ուշ ես եք էտում։ Չէ, դասերից հետո մի անգամից տունում եկել։ Մի անգամից։ Դե հա, ուրիշ բան չունեի անելու։ Ես իմ կարող ինչ-որ գործեր ունեիր կամ ինչ-որ չնախատեսված բան ա եղել։ Չէ, ինչ պետք ա լիներ։ Ուղակի եկա, գլուխս ցավում էր։ Պարկեցի մի քիչ հանգստացա, դրա համար ուշ եմ դասա։ Բարձա, բարձա։ Դու ասա, ինչ կա։ Լավ է անցնում քո Էլենի պարապունքը։ Մենակ Էլենի։ Լևոն դրել մեր հետ։ Լուրջ։ Լևոն էլ ձեր հետ։ Ահա, ինչ ես զարմանում։ Չգիտես, որ մենք երեքով ենք պարապում։ Չէ, չեմ զարմանում։ Դե լավ է, որ երեքով եք եղել։ Ահա, ահա։ Դե լավ, վաղ խոսենք։ Դե եթե էլ բան չունես ասելու։ Չէ, չէ, չունեմ։ Դե բարի գիշեր։ Բարի։ Ինչի խոպեցիր, Մաքս։ Ինչի չասեցիր, որ մենակ եք եղել։ Լավ որ տանն ես։ Ես գնում եմ քննելը։ Սպասի։ Խոսալու բան կա։ Չեն կարա հետո խոսենք։ Հա։ Արդեն գուշակում ես ինչի մասին պետք է խոսենք, հա։ Հա, իմ կարծիքը չի փոխվում, գիտես։ Հաստատ։ Հաստատ։ Բաղը երեկոյան տեղ պիտի գնաս, գործ կա։ Ուր։ Ուր։ Բաղը կիմանաս։ Ուր։ Իսկ ոն գնա քնի, բարի գիշեր։ Բարի գիշեր։ Էլեն։ Մաքսը մտածում է, որ աշխարհը իր շուրջը պտտվում։ Ոչ ոքի հաշվի չի առնում։ Ուրիշ իրականության մեջ է ապրում ու դա արդեն զզվելի է։ Այսօր մի պահ թվաց, թե այդքան էլ անհույս չի։ Մի կարճ պահ կարծեցի, թե հնարավոր է մարդկային ինչ-որ բան գտնել մեջը։
Մեկ-մեկ եմպես է նայում, որ... Ինչ ես անում? Կարող է արեմ գիտեմ, նարա որ է իրար հետեմ։ Դա։ Արեմ։ Բարև ձեզ։ Ներ իր որ ժամին անանք, ստասում ենք ես։ Լիզա հետ ամեն ինչ նորմ է, դա։ Ցերեկն է։ Ինչի։ Ինձ է։ Չեմ հասկանում, արեմ, ինչ է կատարվում, ինչ է նշանակում քեզ է փնտրել։ Հելեն, սպասիմ, Հելեն ջան, դու Մաքս հետ այսօր երեկոյան տեղ եք հրավիրված։ Դու երեկ ինձ խաբեցիր, Մաքս։ Որ պահա։ Որ երկուսով եք պահա։ Դու ու Հելեն, առանց Լևոնի։ Որտեղ դու է Լևոնի հետ եք, չէ՞։ Հելեն, կես ժամ ուշացան։ Դասենք չի համաձայնվեցի, Հելեն մենակ գնա Հելեն։